Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որքան էլ զարմանալի է որոշ խոստումներ է տվել Ալիևին, բայց չի կատարել։ Ռուսական մեր աղբյուրը փաստում է։ Որ հենց այդ չիրականացված խոստումների պատճառով է ուշանում մեր գերիների վերադարձը։ Այդ խոստումներն ու ստայդն պայմանավորվածությունները երկուսն են։ ԼՂՀ տարածքից հայկական ծանր տեխնիկան հանելը և Տավուշի մի քանի գյուղերի փոխանցումն Ադրբեջանին։ Զինվորական տեխնիկան հանելու պահանջն այնքան էլ էական չէ, քանի որ այն շարքից դուրս է եկել և հազիվ թե ենթակա լինի օգտագործման։ Իսկ գյուղերը տալու խոստումն Ադրբեջանի նախագահը լուրջ է ընդունել։ Ըստ այդ աղբյուրի, գյուղերը հանձնելու վերաբերյալ բանավոր պայմանավորվածությունները ձեռք է բերվել Փաշինյանին հունվարի 11-ին Մոսկվա կատարած այցի երակողմ հանդիպման շրջանակներում։ Խոսքը Տավուշի 7 գյուղերի մասին է, որոնք անկլավային դիրք ունեն և խորհրդային տարիներին Ադրբեջանի Հանրապետության տարածքի մասն են կազմել, սակայն 90-ականների պատերազմական գործողությունների ժամանակ անցել են հայկական կողմին։ Խորհրդային Հայաստանի կազմում Ադրբեջանը ուներ մի քանի կղզյակներ, ենթադրվում է, որ խոսքը հետևյալ գյուղերի մասին է. ներքին ոսկեպար, վերին ոսկեպար, ազատամուտի մոտ, աղստևը գետի ձախ ափին գտնվող սոֆուլու, աղստևը աջ ափին գտնվող բարխուդարլու, կիրանցի տակ ջրամբարի մոտ գտնվող խերիմլի, բերքաբերի մոտ գտնվող կղզել հաջիլի կոչվող չեզոք տարածք, դեբետի ափին գտնվող այրում։ Հնարավոր է, որ հենց այս գյուղերն է Փաշինյանը, ինչպես իջևանում են ասում, մի թույլբեր են խոստացել Ալիևին, սակայն հետագայում հրաժարվել է իր խոսքից, քաջ գիտակցելով, որ ընտրություններից առաջ Տավուշի գյուղերը թուրքին մատուցելը կզրոյացնի որևէ ձայն ունենալու իր շանսը և հավասար կլինի քաղաքական ինքնասպանության։ Սակայն սա ամենևին էլ Ալիևի խնդիրը չէ, ասում են, նա պրինցիպի է ընկել ու հասկացրել է հայկական կողմին, որ մինչև գյուղերը չստանա, ոչ մի գերի չի վերադարձնի։ Ասում է, խոստացել ես, պետք է տաս։ Նկատենք, որ Տավուշի մարզից 7 գյուղ Ադրբեջանին հանձնելու վերաբերյալ տեղեկությունները պարբերաբար ակտիվանում են։ Դեռևս նոյեմբերի 9-ի հայտնի փաստաթղթի հրապարակումից հետո լուր տարածվեց, որ սահմանազատում տեղի է ունենալու ոչ միայն Սյունիքում, այլ նաև Տավուշում։ Այն ժամանակ հերքեցին այդ խոսակցությունները։ Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանն էլ հետագայում հերքեց դրանք, իր Facebook-յան էջում գրելով. Տավուշի մարզի 7 գյուղերն Ադրբեջանին հանձնելու մասին լրատվամիջոցներում տարածվող լուրերը կեղծ են և չեն համապատասխանում իրականությանը։ Անցյալ ամիս նա կրկնեց այդ պնդումը՝ ի պատասխան Հրանտ Բագրատյանի գրառմանը, թե Տավուշում սկսվել է սահմանազատումը։ Հիմա արդեն այս մասին վկայում են ռուսական աղբյուրները։ Մենք փորձեցինք եւս մեկ անգամ ճշտել պաշտոնական դիրքորոշումը՝ վարչապետի մամուլի խոսնակին դիմելով։ Ճիշտ է արդյոք, որ Փաշինյանը բանավոր խոստում է տվել Ալիևին Տավուշի մարզի 7 գյուղերն Ադրբեջանին հանձնելու վերաբերյալ, սակայն չի կատարել իր խոստումը։ Հրապարակի հարցին վարչապետի մամուլի խոսնակը պատասխանեց. 20 օր առաջ Տավուշի նախկին մարզպետը Հայկ Չոբանյանը անդրադարձել է այս խոսակցություններին և հերքել,